Համաձայն են, որ այսօր որոշ բուժ ծառայությունների գները, գնանշումները անիրատեսական են, բավական ցածր են։ Հենց այդ պատճառով մենք մեծ կարևորություն ենք տալիս ֆինանսական-տնտեսական մեր աշխատանքային խմբին, որը կոչված է այդ թվում վերագնահատել բուժ ծառայությունների արժեքները, այսպես ասած, ակտուարական մեթոդներով և նոր գնանշումներ տալ, որ ես դրա մասին ասեցի, ի վերջո մենք հասկանանք ինչ գումար արժե Հայաստան երկրի բնակչության առողջության արժեքը, ինչքան է դա։ Այսօր մենք ունենք այդ բյուջեում 85 միլիարդ, ինչքան կարող է պետք գալ, մենք շուտով ձեզ կհայտարարենք և միասին արդեն կմտածենք չերի քող գումարը որտեղից ենք վերցնում։ Ինչ վերաբերվում է պետպատվերը ավարտվելու, այո, այդպիսի երևույթ կա, բայց առաջինը, մենք արդեն հայտարարել ենք, որ ամեն ինչ անում ենք, որպեսզի գումարների բաշխման թափանցիկությունը ապահովենք և շուտով դա կլինի օնլայն և ցանկացած բնակիչ կարող է հետևել յուրաքանչյուր դրամի, յուրաքանչյուր հիվանդի, յուրաքանչյուր հիվանդանոցին հատկացնող գումարներին և վերլուծի դրանց տրամաբանությունը։ Մենք համոզված ենք, որ այդ միջոցով մենք հնարավոր չարաշահումների ցանկությունը նույնիսկ կկանխենք։ Ինչ վերաբերում է զուտ գումարին, այո, դա սահմանափակ է և դա գաղտնիք չէ, այո, դա կարող է վերջանալ մեկ կամ երկու ամիս շուտ, ինչը և պատահում է, ասեմ ձեզ ամբողջ աշխարհում է այդպես, նույն Մեծ Բրիտանիայում պետպատվերով, պետական ապահովագրությունով հիվանդները սպասում են իրենց վիրահատությունների 2-3 և ավել տարիներ։ Հաշվի առնելով, որ մեթոդոլոգիական աշխատանքը դեռ ընթացքի մեջ է, ես ձեզ մոտավորապես կնկարագրեմ սկզբունքը, մանրամասները դեռ չեմ կարա ներկայացնել, որտև նրանք քննարկման փուլի մեջ են։ Ես կպատմեմ մոտավորապես ինչպես էր մինչև օրս, եթե ես ինչ-որ տեղ ստալվեմ, գործընկերները ինձ կուղեն։ Ինչպես էր այսօր, տարվա սկիզբ մենք հիվանդանոցին ասում ենք, դու ունես 100 միլիոն պետ բյուջեից օգտագործելու որպես պետպատվերի գումար։ Ամսական մենք ստանում ենք այդ հիվանդանոցից 9 միլիոնի կատարողական, որը հատուցում ենք։ Ինչպես էինք ստանում հաշիվները, մենք ունեինք 9 միլիոնի հանրագումար և այդ հանրագումարը բացող ազգանուններ, պացիենտների ազգանուններ և իրանց դեմը գրած դիագնոզներ։ Ոչ մի այլ մեթոդ ստուգելու եղել է այդ հիվանդանոցում, եղել է ինքը այդ ախտորոշումով և ստացել է այն օգնությունը, որը նկարագրվել է և արժե այդ օգնությունը այդքան ինչքան նկարագրվել է, մենք չունենք։ Ոչ մի առիթ չունենալով չհավատալ մեր հիվանդանոցներին, ասեմ հետևյալը, դա խրեստոմատիկ օրինակը, երբ որ գերմանացի կինը, տան գլխավոր կինը, սկսում է վարել գրոզբուխ, ծախսերի գիրկ, ընտանիքի ծախսը նվազում է 30%-ով։ Դա խրեստոմատիկ օրինակ է, նորություն չէ, մենք կփորձենք սկսել վարել գրոզբուխ, կփորձենք ստուգել մեր ծախսերը, համեմատել հիվանդը գնացել է և ամեն ինչ դա կանենք e-health-ի միջոցով, առաջինը դա և այստեղ իսկ կարելի է ասել, որ գումարը կլինի հասցեագրված, ոչ միան հասցեագրված ուղակի տեսական հիվանդության կոնկրետ հիվանդանոցին, այլ կոնկրետ պացիենտի, կոնկրետ գանգատի, կոնկրետ դեղորայքի կամ միջամտության։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, պարոն Խաչատրյանը… Մեծացող առևտրի լիցենզավորման համար, այո, մենք լիցենզավորման նոր տեսակ ենք մտցրել նոր օրենքով, որովհետև ամբողջ շրջանառությունը դեղերի, միայն մեծացող և ներկրման գործառույթներ էին դուրս մնացել այդ լիցենզավորման գործառույթից։ Օրենքով նախատեսվում է, որ մեծացող լիցենզավորման մեջ կլինեն նաև ենթակետեր և այն դեղորայքը, որը որ չի պահանջում հատուկ պայմաններ տեղափոխման կամ պահպանման համար, դրանք ավելի հեշտ ստացվող լիցենզիաներ կլինեն։ Ես պատասխան։ Այսինքն փոքր դեղատում է, կարողանա։ Այո, այո։
Այո, նույնիսկ դա կխթանվի, որտեվ դա ծածր գների գրավական է։ Նախարարությունում դա հասկանում են, հավատացած եղեք։ Միանգամից պատասխանեմ։ Նայած քանակին։ Ասեմ ավելին։ Ես երեկ Սերգեյ Արայիչ Խաչատրյանին, փոխնախարարին հանձնարարեցի պատրաստել օրենսդրական փոփոխությունների փաթեթ, որով չգրանցված դեղերի վաճառքը կքրեականացվեն։ Առողջապահության նախարարությունը թելադրում է խաղի կանոնները, և խախտել այդ խաղի կանոնները թույլատրված չէ։ Եթե բավական չէ տուգանքները, հարցը կքրեականացվի։ Բայց դուք չեք ասում, որ դա ճիշտ օղակ չէ տուգանքում կամ քրեականացում, չէ՞ որ մեծածախ վերողը պիտի դուք ներկրողին պիտի տուգանեք, ոչ թե վաճառողին, քանի որ վաճառողը չգիտի, ինքը պատասխանատու չէ այդ շրջանառությունը, ճիշտ է։ Եվ դուք տուգանքում եք վաճառողին։ Պատասխանեմ։ Քրեական պատասխանատվության եք։ Կաշառքի ժամանակ քրեականացում է և կաշառք վերցնողի, և կաշառք տղրողի արարքը։ Չի կարող բերողը մեղավոր լինի, վաճառողը մեղավոր չլինի։ Վաճառողը պարտավոր է ստուգի բոլոր փաստաթղթերի օրինականացման և ի կատարում վերցնի միայն օրինական ներմուծված դեղորեք։ Օրերս վերջացրել ենք թարգմանությունը գերմաներենից բժշկի էթիկայի կանոնների։ Ճիշտ է, մեր բժիշկները տալիս են Հիպոկրատի երթումը, մեր բժիշկները անցնում են բժշկական էթիկայի առարկան, բայց մենք որոշեցինք, որ ճիշտ կլինի այդ ամենը ձևակերպել նախարարի հրամանով և պարտադիր դարձնել ի կատարում, ինչը և կկատարվի նոր տարվա առաջի երամսյակում։ Я думаю, будет такой вопрос. Համեցեք։ մահվան դեպքերը մայրական և որերս է Սյունիքում նորացի և մայրական մահվրանց է։ Դուք նախկին պես կարդում եք, որ նախարարությունը այս ոլորդում անելիք չունի, թե այն ու ամենայնիք պետք ա վերահսկել ծառայությունները և ինչ անում է Սյունիքի, հասկանալի է, որ այո, իրավապան մարմիրը պիտի զբաղան, բայց նախարարությունը Ասեմ ձեզ, իհարկե ամեն դեպքից հետո նախարարությունները իր քայլերը երբ անում էր և անում է և կշարունակի անել, բայց որպիսի կանխեք դեպքերը, մենք որոշեցինք գնալ մի քիչ այլ ճանապարհով և ցավալի Սյունիքի դեպքից հետո, Սյունիքի ցավալի դեպքից հետո հրահանգեցինք և դա ևս դուրս է գալիս նախարարի հրամանի տեսքով գլխավոր մասնագետին, երկրի գլխավոր մասնագետին, մանկաբարձգին, եկոլոգին, կիսամյակի ընթացքում, վեց ամսվա ընթացքում զրույցներ, տրենինգներ և ատեստավորումներ ունենալ բոլոր երկրում գործող մանկաբարձգին, եկոլոգների հետ, թվով 900-ից ավել։ 900-ից ավել մասնագետ անցնելու են տեստավորում, անցնելու են հարցազրույցներ նախարարության գլխավոր մասնագետի հետ, որից հետո գլխավոր մասնագետը իր անձնական երաշխիքը կտա իրենց աշխատանքի համար։ Ցավոք սրտի, այսօր նախարարությունը չունի լծակներ կանխելու իրենց գործունեությունը, այն մասնագետների, որոնք չանցնեն այդ տեստավորումը, բայց համապատասխան փոփոխությունների փաթեթ ևս նախարարության ներքո մշակվում են, որպեսզի նախարարությունը հնարավորություն ունենա ոչ պատշաճ բժշկական ծառայություն մատուցող բժիշկների գործունեության լիցենզիան կասեցնել։